Բարև ձեզ սիրելի քույր եղբայրներ։ Այսօր պատասխանելու եմ մի հարցի, էլի հետաքրքիր հարց է։ Հետաքրքիր ասելս գիտեք որն է, կարծես թե լավ կխոսենք ընթացքում ամեն բան պարզ կլինի, իրոք հետաքրքիր է, որտեղ ամեն մարդու է հետաքրքրեմ, ամեն մարդկանց մեջ է պատտվում այս խոսքերը, ամեն հավատացյալ մարդկանց։ Դրա համար կխոսենք այդ մասին, Տիրոջ օգնությամբ եւ կուզեմ աղոտ կանենք, ամեն բանից առաջ աղոտ կանենք, հետո նոր կխոսենք այդ թեմայի շուրջ։ Եկեք այս անգամ հայր մեր աղոտքով սկսենք մեր այս ծերտողությունը։ Ով հայր մեր, որ երկնքում ես, քո անունը սուրբ լինի, քո թագավորությունը գա, քո կամքը լինի, ինչպես երկնքում, այնպես երկրի վրա։ Մեր ամեն օրվա հացը այսօր էլ մեզի տուր, եւ մեզ ների մեր պարգերը, ինչպես մենք էլ կներենք մեր պարտապաններին, ու մեզ փորձության մի տանիր, հապաչարից մեզ ազատիր, քանի որ քոնն է թագավորությունը, զորությունը, փառքը, հավիտյանս հավիտենից, ամեն։ Ամեն, սիրելի քուրս եւ եղբայրս, ես կարդում եմ հիմա հարցը, տեսեք, մի հոգի, ես չգիտեմ ինքը որ եկեղեցուց է, ես չգիտեմ ինչից դրդված է տվել այս հարցը, բայց որ կարդամ այս հարցը ամենքից էլ պարզ կլինի, թե ինչից դրդված է տվել եւ ինչի համար է տալի այդ հարցը, որովհետեւ այս հարցը ես նորից եմ կրկնում շատերին, այսինքն բոլորին է հետաքրքրում։ Բոլորը ճիշտ պատասխան պետք է ունենան այս հարցի շուրջ սիրելիներ։ Այլապես, լավ, սերտենք հետո պարզ կլինի։ Տեսեք ինչպիսի հարց է տվել։ Երբ որ երիտասարդ հավատացյալը մահանում է, ինչ որ հիվանդությունից կամ դժբախտ պատահարից, դա մեղքի արդյունք է, թե պատահականություն։ Տեսեք սիրելիներ։ Ես հիշում եմ, որ նոր է հավատքի քայլեր անում, եկեղեցի այցելում, նոր է այցելում, ով ինչ մեղ գործեր, միանգամից մտածում էի, մի բան արել է այս մարդը, հաստատ մի բան արել է, որ այս մեղքը այս դժբախտ պատահարը կամ այս փորձանքը իր հետ պատահեց։ Եվ ինձ թվում է, որ շատ հավատացյալներ էլ այսօր տենց են մտածում, տենց են հասկանում, տենց են վարվում մեկը մյուսի հետ։ Ես մի անգամ դա վաղուց էր նոր է եկել Մոսկվա եւ մեքենա առա, մի խոսքով, այս մեքենայով ավարիա տվեցի, ես մեղավոր չէի, դիմացի ավտոն խմած, դեղի տակ էր ինչ էր, եկել խփել էր 3-4 հատ ավտոս, ես խառնվեցին իրար ու բոլորը ինձի խփեցին, սենց ասած, ավտոն բաներ եղել, բայց մեզ ոչ մի բան չէր եղել, ես կինս մեծ աղջիկս էինք մեքենայի մեջ ու այս մեքենան օրինակի համար, եթե ենթադրենք արժեր 10 ռուբլի, այդ խփողի հերնումները մեծահարուստներ էին Մոսկվայի մեջ, պաշտոնավոր մինչև հիմա էլ կապ ուներ մեկ իրար հետ, մերը պասպորտ սեղանը նաչալիկ էր, հերը մի հատ ավելի մեծ պաշտոնի տեր, մի խոսքով, նրանք, եթե 10 ռուբլերի մեքենայի արժեքը 20 ռուբլի ինձի վճարեցին, 20 ռուբլի տվեցին, որ ես կարայի թազա մեքենա առնեի, ու այդ մեքենան է ջարդված, թողեցին ինձի, ես էլ էլի ահագին գնով ծախեցի, զապչաստի տակ ծախեցի սերվիզներին, ավտոսերվիզներին, մի խոսքով չտուժվեցի, մեզ էլ վտանգ չէր եղել, ջարդված ոչ մի տեղ չունեի, ոչ մի բան չէր եղել, երեխու քթից արուր էր եկել մի քիչ հետևը նստած, մի խոսքով։ Եվ այս ավարիայի դեպքից հետո սիրելիներ, եղբայրները ինձի սես նայում էին, մտածել ես որտեղից ես ընկե, մտածել ես ինչի համար տենց եղավ։ Այսինքն իրանք նույն այդ միտքը մի քիչ առաջ որ ասեցի բոլորի մեջ անցնում է այդ պահը, պարագան, նույն այդ միտքը իր մեջով էր անցել։ Ուրեմն ես մի մեղք եմ գործել, որ Աստված թույլ տվեց այդ իրավիճակը։ Ես հիմա նայում եմ իրան, եթե ես իրան ասեմ, որ հա գիտեմ, մեղավոր եմ, դրա համար Աստված թույլ տվեց, իսկ ով կա արդար։ Բոլորն են մեղավոր են։ Եթե բոլորն էլ մեղավոր են, ինչի մենակ իմ հետ եղավ, կամ ինչի մի քանի հոգու հետ նման, մի քանի հոգու հետ չի լինում այդ դեպքերը, նման դեպքեր։ Հասկանում եք սիրելիներ, իսկ եթե ասեմ, չէ, ես արդար եմ, սուտ կասեմ, արդար մարդ չկա։ Այն մարդը, որ փորձանքի մեջ չի ընկնում, ասենք նման իրավիճակներ չի պատահել իր հետ, ինքը իր մեջ ասում է, ուրեմն ես լավն եմ, ուրեմն ես արդար եմ։ Բայց կասեմ ձեզ, սիրելի քուրս եւ եղբայրս, սիրելի հաստատող, եթե դուք մտաբերեք ձեր կյանքի ընթացքը, անպայման մի փորձության մեջ ընկել եք, կարևոր չի ավայրա։
ինչ որ մի բան եղել է, հասկանում եք, անձրևը որ գալիս է բոլորի վրա գալի, արևը բոլորի վրա ծագում գրված Աստվածաշնչի մեջ։ Դրա համար չի կարելի ասել մեղքի արդյունքն էր որ տենց եղավ։ Ես մի տարբերությամբ մի բան կասեմ, մի փոքր բան կավելացնեմ, սիրելիներ, տեսեք, ինչի համար հավատացյալներին քիչ դեպքեր է պատահում, իսկ անհավատների կյանքում շատ, ավելի շատ տենց դժբախտ դեպքեր, դժբախտ պատահարներ շատ են պատահում։ Ինչի համար։ Որովհետև ես տեսեք, ինձ որ հարց են տալի ասում են, կարելի է իմ աղջկան անհավատ տղա է ուզում, կամ իմ տղեն մի հատ անհավատ աղջիկ կա, ուզում ենք իրան բերենք հարց մեզի, կարելի է թե չէ։ Այսինքն հավատացյալը անհավատի հետ կարա ամուսնանա թե չէ։ Հարց են տալիս այդ։ Գիտեք ինչ, ես առաջի իմ պատասխանը սա է ալնում։ Եթե ամուսնանա հավատացյալը հավատացյալի հետ, ինքը միանգամից կազատագրվի, միանգամից կբեռնաթափվի այս մեղքերից։ Ամուսինը հարբած չի գատուն, հայոյություններ չի անի, չի հայոյի, չի ծեծի կնոջը, ձեր աղջկան չի ծեծի, չի հայոյի, աշխատած փողը չի տանի ծախսի ուրիշ տեղ կամ կազինոներում կամ չգիտեմ ու վրա, ուշը միտքը տունը կնի, կսիրի, կնվիրվի ընտանիքին, տեսեք ինչքան հոգս է մարդու վրայից ընկնամ, իսկ այն մնացած մանր մունր խոսակցություններ ընտանեկան բոլորի հետ էլ կատարվում է, իրանք իրանցով տաշվում են, իրանք իրանցով աճում ու մեծանում են, բայց կարևոր մեծ փորձություններից ազատագրվում են իրանք, բաժանությունը իրանց մտքից դուրս է գալի, եւ այլը լիքը ծանր փորձություններից, sense ասած կյանքի ծանր փորձություններից, որ շատերի հետ այսօրվա վիճակով կատարվում, շատ է ծանր իրավիճակներից, փորձություններից ազատագրվում է, եթե հավատացյալը հավատացյալի հետ կամուսնանա։ Իսկ եթե աշխարհի մարդու հետ ամուսնանա, միգուցե այդ մարդը այդքան էլ հավատ չունի, կամ գա հավատքի դուրը չգա, գայթակղվի, էթա խմի, ծխի, հարբի, ծեծ, կրտուկ, էս կոմ, են կոմ, տեսեք փորձությունները այն մարդու կյանքում ավելի շատ է գալի, քան թե հավատացյալի կյանքում։ Նույնպես այս հարցին ուղղված սիրելի հարցնվող կասեմ ձեզ, որ հավատացյալը ինչի համար է քիչ ավարյա տալի, որտեղ խմած ռուլի չի նստեմ, օրենքները չի խախտեմ, արագ չի գնում, կարմիր լույսի տակով չի անցնում, չի թիթիզանում, սենց ասած, մեր լեզվով ասած։ Դրա համար փորձությունները քիչ են գալի, սիրելիներ։ Չի ծխում, չի խմում, ծոմը պահում, ծոմապահությունը գիտեք ինչքան օգտակար է ֆիզիկական մարմնի առողջության համար։ Երբ որ մարդու օրգանիզմը սոված է մնում, այն հիվանդ բջիջները մահանում են։ Հիվանդ բջիջները մահանում են, հենց ես ֆիզիկական օգուտն եմ ասում։ Հենց սրա համար աշխարհիկ մարդիկ ծխում, խմում են, խմած մեքենա են քշում, թիթիզանում են, դրա համար փորձանքը ավելի շատ է իրանց մոտ ըլնեմ։ Հավատացյալների կյանքում քիչ ալնում, բայց այսպես թե այնպես լինում է, նաև հավատացյալների մոտ ալնում ամեն ինչ։ Հիմա ձեր հարցը, սիրելի քուրս կամ եղբայրս, որ ուղղել եք, եթե երիտասարդ է մահանում, կամ ինչ-որ մի հիվանդությունից կամ դժբախտ պատահարից, դա մեղքի արդյունք է, դուք այսպես եք հարցը տվել, թե պատահականություն է։ Մեղքի արդյունք է, թե պատահականություն։ Ես հիշում եմ, ես էլ ասեմ, նոր կարդամ մի քանի համարներ եմ անի Աստվածաշնչից, ստեղ Մոսկվայում մի երիտասարդ տղա կար, հովիվ էր ինքը, ու 34 տարեկան էր կարծեմ, թե 6, չեմ հիշում լավ, չէր ամուսնացել, մինչև այդ տարիքը չէր ամուսնացել, ինքը երեխեք չուներ, կին չուներ, սենց ասած, ու միանգամից ռակ հիվանդություն հայտնաբերեցին իր մոտ եւ շատ կարճ ժամանակում ինքը մահացավ։ Ոչ մի դեղորյա քիմիա բան չտունեց, մի խոսքով կարճ ժամանակ տևեց իր մահանալը։ Մի անգամից նորից եմ ասում, այն մարդիկ, ովքեր չունեին այդ եղբոր հետ, ես ականատես եմ եղել, ես լսել եմ, դա Աստված արեց, վերջարեց, տեսար, մենք գիտենք, որ պետք է Աստված պատժի անպայման, ինչ որ մի սխալ էր արել եղբայրը, ես չիմացա էլ տենց ինչ էր արել։ Կամ կարող է սխալ չէր արել, ուղղակի այս մարդու հետ էր վիճվել, կամ ինչ որ մի հարցի շուրջ իրար չէին հասկացել, միգուցե։ Միանգամից իրաց մեջ այդ բանն եկավ, իսկ ովքեր որ սիրում էին իրան, ինքը իրոք շատ համեստ, շատ խելոք, շատ օգտակար հասնող ամենքին անձնավորություն էր։ Ես անձամբ շփվել եմ իր հետ, ինքը շատ լավ անձնավորություն էր։ Ով սիրում էր իրան, ողբում էր իր համար, լացում էր իր համար։ Հասկանում եք, սիրելիներ, իսկ ոմանք ասում են Աստծո պատիժներ, ժառանգ չթողեց իրան, սրանք հեթանոսական, մարմնավոր մտածմունքներ ու հասկացողություններ են, սիրելի, քուրս եւ եղբայրս։
Դրա համար մի ընդհանրապես մի դատեք ուրիշին, մի համեմատվեք ուրիշի հետ։ Եթե ուրիշի հետ համեմատվես, անպայման քո մեջ խռովությունը առաջ գալի։ Ինքը ինձանից լավն է, ու նախանձ առաջանում, ատելություն, չգիտես ինչ։ Կամ ասենք համեմատվում ես ուրիշի հետ, ես իրա պես չեմ, ես իրանից լավն եմ։ Այս դեպքում հպարտությունը այդ գալի քո մեջ։ Դրա համար մի համեմատվեք ընդհանրապես։ Աստված իրան այդ վիճակի մեջ է, օրհն է, այդ վիճակի մեջ է բերել, այդ ժամանակի մեջ տարավ։ Մեզ մի քիչ ուշ, մի քիչ շուտ, դա հեչ նշանակություն չունի, սիրելի քույրեր եւ եղբայրներ։ Ամենակարևորը, որ մենք մեր վաղվա օրը չգիտենք, եւ ամենակարևորը, որ մենք գիտենք, հենց մեր հոգին դուրս եկավ մեր մարմնից, միանգամից ակնթարթը չի տևում, հայտնվում է Տիրոջ մոտ։ Հայտնվում է Տիրոջ մոտ սիրելիներ։ Էլ ինչ ունենք վախենալու։ Էլ ինչ ունենք վախենալու։ Հիսուս Քրիստոսը կարար, չէ՞ Աստված էր 100 տարի կամ 1000 տարի Ադամից շատ ապրեր։ Երկրի վրա իր ձեռը չէր իր կյանքի ապրելը։ Բայց 33 տարեկան հասակում ինքը թողեց այս կյանքը։ Սա նշանակում է, որ այս կյանքը իր համար նշանակություն չուներ։ Իսկ այսօր մեր համար երիտասարդ գնաց։ Ասեն թե լավ երիտասարդ չէր գնում, ծերացավ մինչև։ Չպետք է ծերության ժամանակ էլ գնար։ Ո՞վ է մնացել, ո՞վ է մնալու, ով կարա հպարտանա, որ ինքը մինչև վերջ մնալու է։ Այսինքն չի մահանալու։ Մի խոսքով սրանք օդի մեջ թույլ իմացություններ են, հասկացողություններ են, սիրելիներ, որ որպես եղբայր ձեզ խորհուրդ կտամ, որ ընդհանրապես չմտածեք այդ մասին։ Եթե մեկի հետ փորձություն է կատարվում, փորձանք ալնում կամ հիվանդանում է մի հիվանդությունով, աղոթեք իր համար։ Աղոթեք դիշեցերեք։ Մի մտածեք, որ ինքը մեղք էր գործել, երևի դրա համար եղավ, կամ եւ այլ, ասես մտքեր թող ձեր մտքով ոչ մի հատ չանցնի։ Իսկ այս խոսքերը հիմա ես կարդամ Աստվածաշնչով, որ կապացուցի Աստվածաշունչը, տեսեք։ Ղուկաս ավետարան 13-րդ գլուխ 4-րդ խոսքում գրված է։ Կամ այն 18 հոգին, որոնց հրաց Էլովամի միջի աշտարակը վայր ընկավ եւ նրանց սպանեց։ Կարծում եք, թե նրանք ավելի պարտավոր էին, քան թե Երուսաղեմում բնակվող բոլոր մարդիկը, ոչ ասում եմ ձեզ, այլ եթե չապաշխարեք, ամենքն էլ այդպես կկորչեք։ Սերներ, տեսեք, այն 18 հոգին, որ վայր ընկավ, աշակերտներն ասին մեղավոր էին, որ իրանց վրա ընկավ այդ աշտարակը կործանվեցին։ Հիսուսն ասեց ոչ, եթե չապաշխարեք դուք բոլորդ էլ կորչեք։ Դուք իմի կենդանի եք, իրանք մահացան գնացին։ Բայց դուք չգիտեք իրանց, ասենք, մահանալու պատճառը, ոչ էլ դուք գիտեք, թե ինչի համար Աստված թույլ տվեց, ինչի համար տարավ Աստված այդ ժամանակ իրան։ Հասկանում եք, սիրելիներ, Հիսուս Քրիստոսը նորից եմ կրկնում, 33 տարեկան է, երիտասարդ ժամանակ, որ հետ կյանքի վայելքը սկսում է հենց այդ տարիքից։ Ինքը թողեց այս աշխարհը։ Որտեւ ինքը հոր մոտից էր եկել, հոր մոտ էր, եթե մեծ աշխարհը իր համար ժամանակավոր կացարան էր։ Մեկը խոպանա եթե մի քանի տարով, մեկը հետո մի քանի ամսով։ Բայց խոպանա չէ, վերջապես գալու է իր հիմնական տունը։ Սես պետք է մենք ամենքս մտածենք, մեր հիմնական տունը երկնքում է։ Մեկս մի քիչ շուտ, մեկս մի քիչ ուշ, դա հեշտ կապ չունի ստերն։ Դա հեշտ կապ չունի։ Ես հիշում եմ այս երիտասարդ հովիվի մասին, որ նոր պատմեցի, երբ որ նրա աճին իհարկե ուղարկեցինք Հայաստան, իսկ մինչև ուղարկելը, որ եկել էին մարդիկ, եկեղեցին կողքի հովիվներից ահագին մարդիկ էին եկել հրաժեշտ տալու իրան, բոլորը լացուկոց էին անում, բոլորը գովում էին, ինքը լավ ներես կոմենկոմ եւ խոսք էին խոսում, ով ցանկանում էր մոտենում մի քանի խոսք ասում էր էլի աճյունի մոտ իրա եւ ես մոտեցա գիտեք ինչ ասեցի ասի ինչի եք լացելնում իր համար ինչի եք լացելնում Աստված իրան ուղարկել էր երկինք ինքը կատարեց ասու կամքը եւ Աստված տանում է իրան խի եք լացելնում բոլորը ստափվեցին ես կանգնեցին դե ընդհանրապես հայկական սովորություն է չէ երբ որ մարդամահանում մանավանդ երիտասարդ մանավանդ սիրելի անձնավորություն լացուկոց են անում երկար Ես իրանց օրինակ բերեցի Հիսուս Քրիստոսին խաչը ուսին փշեպսակը գլխին մտրակների հարվածից այն տանջանքից քայլելով ես չեր կարեմ քայլել արդեն այդ իրավիճակի մեջ ծանր իրավիճակի մեջ հազիվ էր քայլում ու գիտեք ուր էր քայլում Գողգոթա որ բարձրանա խաչը որ մահանա որ պետքա մეხեն Գողգոթայի վրա իրա ոտքով էթում էր այդ խաչը եւ այդ ժամանակ Երուսաղեմի ժողովուրդը կանայք լացում էին Քրիստոսի վրա երբ որ լացում էին Քրիստոսի վրա Քրիստոսն ասեց ով Երուսաղեմի աղջիկներ ինչի համար եք իմ վրա լացում ձեր ու ձեր երեխեքի վրա լաց եղեք Ինքը ոնց որ ասեր, ես եկա հորս կամքը կատարեցի հիմի եթում եմ, դուք հետ լացում իմ վրա, դուք ձեր մեղքերի մեջ եք ձեր համար լաց եղեք։
Հասկանում եք ստեղի խորությունը սիրելիներ, ստեղի միտքը։ Եվ ժողովուրդը այդ ովքեր եկել էին հրաժեշտ տալու, ես համոզված եմ, որ շատերի մտքերը բացվեց, թափվեցին որտեղ շատ մարդիկ։ Եվ իրականում ես բացահայտել ասեցի, որ ով մեկի հետ ունի խռովություն, չներելու ինչ-որ մի բան, ներեք իրար, խռովությունը վերցրեք ձեր մեջից, թշնամությունը հանեք, սեր առաջացրեք, ձեր մեջ սերը ունեցեք։ Այն ժամանակ արդեն էլ լաց չէ կլինի, ոչ իրա վրա, ոչ ձեր վրա, վաղն էլ Տերը ձեզ վերցնի, ձեր հոգին վերցնի, դուք արդեն պատրաստ կլինեք։ Հասկանում եք սիրելիներ, ու կային, ես գիտեի, վաղուց գիտեի, որ մի քանի հոգի չունեին իրար հետ, նայեցին իրար, խշմտանքը, գիշեք են անառակ կնոջը, որ քարգոցում էին, Հիսուսի երբ որ ասեց, ով արդարաթոն նախ քարը գցի առաջինը, խշմտանքից ելնելով գցեցին այդ քարերը գնացին։ Ես տեսա ոմանց դեմքերին, թե ոնց խշմտանքից ցած գլուխները կախում էին մտքերի մեջ էին։ Սիրելիներ, սա է մեզ պետք։ Մեզ պետք չի, ես շատ անգամ եմ այս օրինակն ասել, ես համաձայն եմ, իմ երկու ձեռը կտրվի, երկու ոտքս կտրվի, աչքերս չտեսնեն, ականջներս չլսեն, հասկացեք ամենադաժան տանջանքն եմ ես ասեմ։ Կուզեմ ես այդ վիճակով ապրեմ երկրի վրա, թեկուզ ինչքան որ Տերը կամենա, մենակ հոգիս փրկվի, հոգիս Տիրոջ մոտ գնա։ Մենակ հավիտենական կյանքը ժառանգեմ։ Իդի պետք չի երկրի վրա ոչ մի բան, սա որ այսօր կա, խնամք եմ տանում սրա համար, լվացվել եմ այսօր, չգիտեմ քանի անգամ։ Սա որդերի կերակուրա դառնալու վաղը։ Ես ինչի համար սրա համար դողամ։ Նրա համար պետք է դողամ, որ հավիտյանա մնալու Տիրոջ մոտ։ Հավիտյան եմ ապրելու, հավիտյան ցնծությունով եմ ապրելու։ Իմ ուշու միտքը նա է, ոչ թե սա երկրի վրայինը։ Դրա համար ինչ հիվանդություն էր որ կրնի, ով էլ կհիվանդանա, մի նայեք ու մի դատեք, մի դատապարտեք։ Եթե հանգարց այդ միտքն էլ կգա ձեզ, իմացեք որ հակառակորդն է այդ միտքը բերում։ Ձեր առաջի Ադամն է, ձեր հին մարդն է։ Աստվածաշնչյան լեզվով ասած սատանան է այդ միտքը բերում ձեզ։ Մի անգամից ասեք հետից գնա սատանա, Տերը իրան ներել է, Տերը իր համար խաչվել է, Տերը իր համար արյունահապ է, ինչ մեղքեր որ ունեցել է ջնջվել է այդ մեղքը իր միջից։ Այսպես մտարությամբ մտածեք ու աղոտ կարեք այդ տվյալ ազնվորության համար։ Այն ժամանակ ասում Աբրահամի հավատքը արդարություն սեպվեցավ նրա համար։ Ինչի համար սեպվեցավ Աբրահամի հավատքը։ Արդարություն ինչի համար սեպվեցավ, որովհետև Աստված հավատաց, որ Աստված ամբարիշտին փրկություն կտա։ Կների ամբարիշտի գործերը, հավատաց Աբրահամը դրան։ Դրա համար իր հավատքը արդարություն սեպվեցավ իրան։ Իսկ մենք նայում ենք, չէ, այ մարդ տեսի մեղավոր էր Աստված, ոնց որ ասենք Աստված անկարող է, Աստված չի կարա ների իրան։ Աստված չի կարա իր միտքը բացի, որ ինքը իր սիրտը Աստվածա տենեմ, ես չեմ տենեմ։ Ես դրսի երևույթով այս տվյալ ազնվորության գործած մեղքն եմ տեսնում։ Բայց սիրտը չէ որ Աստվածա տենեմ։ Ով կարա տենա իր սիրտը Աստված ու դատապարտի իրան։ Դրա համար հեռու մնանք դատաստանից։ Ամեն դատաստան Տիրոջ ձեռքն է, Տերն է, արդար ու ճշմարիտը, այսօրվա դատավորների պես չի Աստված, որ կաշառք վերցնի, աչառություն անի, ენი, լավն անի, վատն է, ոչ, նա արդար դատավոր է։ Ես դեսել եմ սես մի վկայություն, որ մարդիկ դժոխքել են ընկնում, երկնքում, աղաղակում են Տիրոջը, ինչ արդար ես ասում են։ Դժոխք են եթե հավիտյան պետք է վարվեն, բայց Տիրոջ արդարությունը ընդեղ են հասկանում, թե ինչքան արդար է Տերը։ Ես այսօր ոնց դատեմ այդ մարդուն։ Ամեն դատաստան արեք թողանք արդարության Տիրոջը, արդարների արդարին թողեք սիրելիներ։ Եվ ժողովող 2 գլուխ 14-րդ խոսքն եմ ուզում կարդամ ամենքի շինության համար։ Իմաստունի աչքերը իր գլխին են, բայց հիմարը խավարումն է գնում։ Եվ ես էլ իմացա, որ ինչ որ մեկին է պատահում, պատահում է ամենքին։ Ինչ որ մեկին է պատահում, դա պատահում է ամենքին սիրելիներ։ Նորից եմ ասում, արևը ծագում է եւ մեղավորի եւ արդարի վրա։ Անձրևը գալիս է եւ մեղավորի եւ արդարի վրա։ Աստվածաշունչն ասա մեզ սովորացնում։ Հիվանդությունը շատ հնարավոր է, ոչ թե շատ հնարավոր է, այլ ընդհանրապես հիվանդությունը սիրելի հաստվող առաջանում է ի հայտ է գալի մարդու սխալ ապրելաձևից։ Այն որ մենք մտածում ենք մեղավոր էր որ սենց եղավ, սա հոգեվոր աշխարհում է կատարվում։ Հոգևոր աշխարհում մեղավոր մարդը դժոխք է գնում։ Ֆիզիկականի վրան չի երևում դա, որովհետև հիվանդությունը շատ հնարավոր է, ոչ թե շատ հնարավոր է, նույնիսկ եմ ասում, առաջանում է կամ գեներից է գալի։
Եթե գեներից իմ պապերը ենթադրենք ունեցել է չգիտեմ ինչ հիվանդություն կամ ես իմ ինչ տեսքի են եղել, բնականաբար ես էլ դե տեսքին եմ։ Դա չի նշանակում իմ ծնողների մեղքը նայեք է ինձի։ Կամ դա չի նշանակում ես մեղք եմ կրեմ, որ այդ հիվանդության տակ է, մեղավորը դրա համար Աստված տենց արել։ Կամ հիվանդությունը առաջանում է սխալ կերակուր ուտելուց, սխալ վարվելուց այս կյանքի մեջ։ Մարդկա ես գիտեմ ամբողջ կյանքը սվարկայ արել, թոքերի հիվանդություն ա ունեցել։ Թոքերից հիվանդացել ա, որովհետև այդ թույնավոր օդը անընդհատ շնչել ա ինքը տարիներով։ Աստվածաշունչը սովորացնում է մեզ, որ կացինի հետ աշխատողը կացինից պետք է վնաս կրի։ Կվնասվի կացինից։ Եթե ես մի ստանոկի վրա աշխատեմ, եթե կարող եմ ստանոկի վրա աշխատեմ, բայց ինձի դաշտի միջի օծը կծի։ Ես դաշտում չեմ, ոստել ինձանից հեռու, ինձի վտանգ սպասում է այդ ստանոկից։ Զգուշ եմ, անվտանգությունը պահպանեմ, ձեռնոցներով չմոտենամ, որ չքաշի եւ այլ, լիքը անվտանգության կանոններ կան։ Այդ անվտանգության կանոնները մենք չենք օգտագործում, ծխում ենք, խմում ենք, չգիտեմ ինչեր ենք անում, դրանից է իհայտ գալի նաեւ հիվանդությունները։ Մեղքի պատճառով հիվանդություն իհայտ չի գալի։ Հոգևոր մեղքի պատճառով, տեսեք, եթե ես նախանձեմ մեկին շատ նախանձեմ, Աստվածաշունչն ասում է նախանձը ոսկորները կփտացնի։ Այդ նախանձությունից իմ ներսի աշխարհն է խառնում, փդում է իմ ներսի աշխարհը։ Սիրելի քուրիս եւ եղբայրս, չկա մի հատ մարդ երկրագնդի վրա, այսօր 7 միլիարդ են, 7 միլիարդ մարդն էլ ունի իր մեջ նախանձ հատկությունը։ Մեկը այսքան է օգտագործում, մեկը մի քիչ շատ, մեկը ավելի քիչ, մեկը տարբեր է։ Բայց բոլորն էլ ունեն այդ նախանձի հատկությունը, բոլորի ոչ մեկի ոսկորներն չի փդը, բայց հոգևոր իմաստով փդում է։ Մենք հոգևոր չենք տեսնում աշկերով, մենք ֆիզիկականին ենք նայում։ Դրա համար Աստվածաշունչը հոգևորը պետք է մենք հոգևոր նայենք սիրելիներ։ Հոգևոր պետք է նայենք։ Եվ վերջապես ուզում եմ կարդամ Հռոմեացիների 11-րդ գլուխ 33-ից 36-րդ խոսքը։ Տեսեք, ով Աստծո մեծության եւ իմաստության եւ գիտության խորությունը, ինչպես անքննելի են նրա դատաստանները եւ անհասկանալի են նրա ճանապարհները, որտեղ ով գիտած Տիրոջ միտքը, կամ ով եղավ նրան խորհրդակից, կամ ով նրան առաջուց մի բան տվավ, որ նրա հատուցումն առնե նրանից, որտեղ նրանից եւ նրանով եւ դեպի նա է ամեն բան։ Նրան փառք հավիտյանս ամեն։ Այնպես որ Տիրոջ գործերը անքննելի են սիրելիներ։ Ով կարա քննի։ Ով կարա քննի Տիրոջ գործը։ Նայեք, ես Աստծո որդի եմ։ Ես երբեմն ասում եմ Տեր Աստված հասկացրու էլի։ Ինչ որ մի գործ, որը ինձի հասկանալու համար 1000 տարի է պետք։ Ինձի դա հասկանալու համար պետք է մտնեմ մարդու ներսի աշխարհը, չգիտեմ, իր ծնված օրվանից ուսումնասիրեմ մինչև այդ օրը։ Դա ես չունեմ այդ ժամանակը, այդ հնարավորությունը ֆիզիկապես թե բանով չունեմ ես այդ ժամանակը։ Դրա համար Աստված ասում է իմ գործերն ա մի քննի։ Դու վստահում ես, որ ես բարի եմ։ Դու վստահում ես, որ ես արդար եմ։ Դու վստահում ես ինձ, որ ես ճիշտ եմ անում, ինչ որ անում եմ։ Դե ուրեմն ամեն բանի մեջ գողացի, ամեն բանի մեջ ասա փառք ես Տեր Աստված։ Ես մի ժամանակ որ էլի նոր հավատքի մեջ էի, Երևանից եղբայրներ էին եկել, երեց եղբայրներ, Սարգսակ եղբայրներ, ես ծարավի պես խոսքն էի լսում։ Ով խոսում էր սենց չէի շնչում կողքերս բոմ տրակեր սենց ասած, ես լսում էի խոսքը, ծարավ էի ասում խոսքին։ Եվ մի հատ եղբայր կար շատ ճարտար խոսում էր, լավ խոսում էր, պաշտամունքից հետո հասկերույթի ժամանակ ես իրան հարցրեցի, ասի, բա երկնքում որ ուրախություն ա դրախտում։ Նոր էի քայլել անում հավատքի մեջ, որ այդքան ուրախություն ա, դե տխրություն չկա, որ հանկարծ օրինակի համար էլի ես իմ վրա եմ բերում, կամ ասենք ինչ որ մեկը դրախտում այդ ուրախության մեջ, տեսնի իր կինը կամ իր երեխեն, եկավ դժոխք գնաց։ Դրախտում ինքը չի տխրի իր երեխու համար, որ դժոխք գնաց ախը, իր երեխեն իր հետ չի։ Եվ ես եղբայրը գիտեք ինչ պատասխանեց, մի հատ իմաստուն պատասխան տվեց ինձի։ Ասեց, որ երկնքում ստե մարդիկ չեն հասկանում Աստծո արդարության աստիճանը, ճշտության, սիրո աստիճանը ստե մարդիկ չեն հասկանում, ստե մարդիկ երևակայորեն են խոսում այդ մասին, բայց երկնքում ամբողջապես հասկանում են Աստծո արդարությունը։ Եվ երբ որ տեսնեն մինչև անգամ իր երեխեն դժոխք կա եթեմ, կասեն փառք քեզ Տեր Աստված, դու արդար ես, դու բարի ես։
Ես ցնցվեցի այդ պատասխանից։ Մարդը տեսնի իր աշկերով իր երեխեն հետ դժողքը ու ինքը ասի փառքես Տեր Աստված։ Դա միայն կասի այն հասկացողությունը, որ ասում վստահում է, որ գիտի Աստված արդար է։ Վատ սխալ բան չի անի Աստված։ Ամենաարդարների արդարն է, ոնց ասեմ։ Հասկանում եք, սիրելի, դրա համար եկեք մեր միջից, ընդհանրապես սիրելի հաստվող, ընդհանրապես սիրելի լսող, սիրելի ուկնդիր, սիրելի քուրս եւ եղբայրս, ընդհանրապես մեր միջից դատ հասկացողությունը անենք։ Վերջի ժամանակներում ասում է Քրիստոսը, անտիքրիստոսը, ները գալու է աշխարհ, նստելու է Աստծո աթոռին, Աստծո գահին գրված է տենց, ու իրան Աստված է կարծելու։ Այսինքն, եթե ես այսօր դատում եմ այն եղբորը, ես նստում եմ Աստծո աթոռին ու ինձ Աստված եմ կարծում։ Ես հավասարացնում եմ ինձ ասում, դատում եմ, դու սենց արա, դու նես գնա, դա մենակ անողն Աստված է, վախ ունեցեք ասում, խնդրում եմ, պետք է վախենանք մենք, ոչ թե դատաստանենք ու դատենք։ Ընդհանրապես դատը դուրս է գալի հավատացյալի կյանքից, ընդհանրապես արմատախիլ արեք։ Ես Աստծո աթոռին նստեմ ու դատեմ իրան, ու իմ միտքը չի բացում, որ անտիքրիստոսի ների գործն եմ ես անում, ախր գրված է, ներն է մենակ տենց անելու։ Դատավորը մեկն է, Աստված է, բայց ես այսօր դատում եմ, նստել եմ Աստծո գահին ու դատավորություն եմ անում։ Թող վախ առաջացնի այս խոսքերը ձեր մեջ, հեռու մնացեք դատից, սիրելիներ։ Հեռու մնացեք որոշում կայացնելուց, այն մարդը դժոխք կեթայինի դրախտ։ Մինչև անգամ մի համարձակվեք խոսակ ուրիշ կրոնների մասին, որ իրանք կարող է դրախտ եթան կամ դժոխք։ Իրանք սխալ են, հեռու մնա այդ սխալից, կարաս օգնաթող ճիշտ բանի վրա գան, բայց որոշում կայացնողը դու չես, դատողը դու չես։ Դատողն Աստված է, սիրելի քուրս եւ եղբայրս։ Ես այսքանը ասեցի, այսքան մանրամասը, որ մեր մտքերը բացվի, իրականում երկրի վրա շատ հիվանդություններ են պատահում հավատացյալներին, մեր հետ, մեր ընտանիքի հետ, չկա մի ընտանիք, որ պրոբլեմ չունենա, ես չեմ հավատում։ Մենակ մի ընտանիք կարա պրոբլեմ չունենա, որ պրոբլեմներին չնայի, ասի ես պրոբլեմ չունեմ։ Դա է քրիստոնյա ընտանիքն է, Տիրոջ մտքով, Տիրոջ հոգիով առաջնորդվող ընտանիքն է, այդպես բառով։ Դրա համար սիրելի քուրս եւ եղբայրս, եկեք մենք մնանք Աստծո սիրելի որդիներ, ոչ թե ապստամբներ, ոչ թե Եսավի պես կամակորություններ անենք, ոչ թե տգետների պես տգիտությամբ վարվենք։ Իմաստուններ ունենք, Սուրբ Հոգին իմաստության հոգին է, արդարության հոգին է մեր մեջ է բնակվում։ Եկեք տեղ տանք իրան, որ արդարությունը մեզի ցույց տա։ Արդարությունն է, որ դու դատես մեկին, որին Աստված չի դատում։ Դատես մեկին, որի համար Աստված խաչվել է։ Աստված իր կյանքը տվել է մեկին, որ փրկի, դու դատում ես, դու պետք է դժոխք կետաս։ Արդար է սա։ Ոչ։ Ոչ, սիրելի քուրս եւ եղբայր, ձեր ընտանիքում կլինի, ձեր շրջապատում կլինի, աշխատանքի վայրում թե փողոցում, ուր էլ որ լինի, դատ հասկացողություն հանեք ձեր միջից։ Այն երկու մոտիկ եղբայրներով, որ կնստեք կամ քույրերով զրույց անելու, օրինակ կարելի է բերել, ոչ թե դատելու դրդապատճառով, այլ ուղղակի հասկանալու։ Օրինակներով խոսալը ուրիշ է, դատելը ուրիշ է։ Որտեղ դրդապատճառը դատի, սատանան է, նեռն է, նստում է աթոռին ասում, մի քիչ առաջ ասի ու դատավորություն անում։ Բայց եթե դրդապատճառը իմ հասկանալը լինի, գիտությունը ունենալը, Սուրբ Հոգիից սովորելը լինի, Աստված հայտություն կտա այդ հասկացողության մեջ ինձի, ձեզի, սիրելի քույրեր եւ եղբայրներ։ Այսքան ամենքի շինության համար եղեք օրհնված։ Ինձ թվում է այսօրվա պատգամը, այսօրվա խոսքը, այսօրվա ուսուցումը, ոնց էլ ասենք ճիշտ կլինի, թե քարոզը օգուտ կբերի ձեզ հեռու մնալ դատից, հեռու մնալ դատից ու դատաստանից իրենից, դա Աստծո գործն է։ Եղեք օրհնված Տեր Հիսուս Քրիստոսի համար։ Ամեն։